Մի պա պատկերացրեք, որ ծնվել եք մի թաղամասում, որտեղ ապրում էր մի զարհուրելի այլանդակ մարդ, որը քեզ վրա միշտ վախի ազդեցություն է թողել։ Ամեն քեզ տեսնելուց մի հատ հայհոյում, մի հատ էլ բամփում էր գլխիդ։ Մեծացել արդեն մեծ մարդ ես, նա էլ է մեծացել, ոտքից ձեռքից ընկել է, մի օր էլ մեռավ, տանան թաղեցին։ Սակայն մանկության տարիներիդ մեջ մտած վախը քո ամբողջ կյանքում ուղեկցել է քեզ։ Նրա գերեզմանակարին նայելուց անգամ ամբողջ մարմնովդ սարսուռ է անցնում։ Քեզ թվում է, թե ուր որ է նորից գլխիդ կբամփի։ Այդ նույն բանը այսօր կատարվում է մեզ բոլորիս հետ։ Այսօր մենք հանձինս Ռուսաստանի գործ ունենք ոչ թե կենթանի, այլ նեխահոտ բռնած դիակի հետ։ Այսօր նրա բոլոր գործողությունները, հայտարարությունները, ամեն ինչը պարզապես կենթանության իմիտացիա են։ Ռուսաստան որպես այդպիսի պետություն չկա այլևս։ Այսօր նա արդեն ունի կանոնավոր բանակ, զենք, զինամթերք, տնտեսության 90%-ը մեռած հանգած վիճակում է։ Չկա ապրանքաշրջանառություն, զբոսաշրջություն, չկա բացարձակապես ոչինչ։ Ավտոմատավորները գիշերով մտնում են մարդկանց բնակարանները, տղամարդկանց ծեծելով ուղարկում զոհվելու։ Երբ ցույց են տալիս զինգրքույկը, որ իրենք առողջական կամ այլ խնդիրների պատճառով ազատված են բանակում ծառայելուց, բոլորի աչքի առաջ պատրում են այդ զինգրքույկը։ Հենց ոտքի վրա լրացնում են նոր զինգրքույկ ու հայդե Ուկրաինա։ Նրանք չեն գնում հայրենիքի համար զոհվելու, նրանք գնում են, որ խորտակեն մեկ ուրիշ պետության ու նրա ժողովրդի անցյալը, ներկան ու ապագան։ Եվ փառք Աստծո, որ չի ստացվելու։ Քաղաքական շատ դուրս խմորումների կողքին գլուխ է բարձրացնում ազգային արժանապատվության, ազգային ենթագիտակցության հարցերը։ Այս ամեն խմորումների կողքին դադարեց գործել հյուսիսային հոս գազատարը, սակայն Եվրոպան չմնաց առանց գազ։ Ընդհանրապես ժամերի ընթացքում փոխարինման եկավ նորվեգական գազը։ Այս ամենը նման է նրան, որ ամեն օր հերացնեն մարդու կենսապահովման համար անդրաժեշտ մի օրգանը, ու նա դեռ կարողանա հոխորտալ, թե ինքը դեմ է այլ խաղապահների առկայությանը տարածաշրջանում։ Հիշեք, այս ամենը մեր տառապանքի դիմաց մեզ տրված Աստծո պարգև է, ու եթե մենք մեզ ընձեռված հնարավորությունից չօգտվեցինք, ուրեմն արժանի ենք նրան, ինչին որ արժանի ենք։ Ռուսաստան չիք, չկա ու նոր քարտեզի վրա, եթե գտնեք Հարասլավյա, ուրեմն նրա կողքին էլ կգտնեք Ռուսաստան։ Տիգրան Սիմոնյան։ Հայերս, հիմա առավելևս ուշադիր եղեք, մանավանդ Երևանը։ Երևանցիներ ջան, դուք եք պահելու հայոց պետականությունը։ Հայաստանի գրավումը Պուտինի կողմից ներսից է լինելու։ Սահմանին ազերիների մանր մունր հարձակումները գլխավոր հարվածից շեղելու նպատակ ունեն։ Գլխավոր հարվածը զինված հեղաշրջումն է լինելու։ Արցախից աչքոված չփակեք, որ զինված խմբեր չգան Երևան։ Սյունեցիներ ջան, արթուն եղեք միշտ։ Գյումրեցիներ ջան, աչքով աչք չփակեք, ամեն օպե հետևեք ռուսական բազայի տեղաշարժերին։ Մեր առաջին հակահարվածը լինելու է 24 ժամում Հայաստանը մաքրել քոչասերժական գործակալական ցանցից։ Ուղղակի մոլախոտի նման մաքրել, հենց փորձեցին հեղաշրջում կազմակերպել։ Հայաստանի պետականությունը ամենառաջնային գերագույն արժեքն է, որն ունի այսօր հայ ժողովուրդը։ Աստված պահապան Հայաստանից։ Բացատրություն 24 ժամը ներքին տականքի հեղաշրջումը սկսելու դեպքում։ Շող Մովսիսյան։ Դե ինչ, երեք նախագահները կարող են հանգիստ շունչ քաշել և տոննաներով յուղ քսել սրտներին։ Խորհրդավորության հողի տակ դավադրություն հյուսելու նպատակով կաթողիկոսի քավորությամբ տեղ ունեցած հոգեգալեսյան փորձի երեկոն ոչ միայն ավարտվեց իրենց քաղաքական գործնության հոգեհանգստով, այլ պատճառ դարձավ մեր երեք զինվորների մահվան։ Այդ մահերը դրանցից յուրաքանչյուրի խղճին է, ինչպես որ մեր հազարավոր զոհերի այրյուն է երկիրը, բանակը, ժողովրդին թալանած անհայրենի տականքի, նաև նրանց ժառանգների խղճի վրա է, որոնք զղտվում են մեր զավակների, հերոսների այրյունով թաթախված հացը, ապրում են այդ այրյունով ցողված սրբատաշ ապարանքներում։ Ես զարմանում եմ մարդկանց վրա, որոնք հայհոյում են Ալիևին, անտեսելով նրա լպիրշության, սանձարձակության դրդող հայրենադավ գործիչներին։ Ինչ եք կարծում, այդ որ մի ապուշը չի օգտվի հարևան թշնամի ջախջախված երկրի վիճակից, երբ ամեն մի ստոր սանձարձակ, ամեն րոպե վարկյան գուժում է հայրենիքի վախճանը, երբ մի նախկին նախագահ հաստատում է, որ անխուսափելի կապիտուլացիոն պայմանագրի ստորագրում է, իսկ մյուսն էլ չի ճանաչում ժողովրդի սուվերենությունը, երբ ինչ որ ամբող, երբ ցանկանա կարող է փակել հրապարակ ու փողոց, արգելի այդ պետության ընտրված ղեկավարի տեղաշարժը, երբ ինչ որ լպիշ տականք օգտվելով զոհված զինվորի մոր վիճակից նրան հրմշտելով տանել վարչապետին ընդառաջ, իր բարյականությանն էլ հարիր ձևով վնգստալ ու նկարահանել։
Եվ այդպիսի բարոյականություն ունեցող մարդկանց համախմբողը փորձում է բարոյականության դաս տալ ազգին, որից ինքը այնքան հեռու է, որքան խոզը տուրնիկից։ Երեքը հանդիպել են։ Մեկը, որը չկարողացավ լեգիտիմացնել, ամրապնդել, հաստատել հաղթանակը ու վախկոտի նման թողեց պաշտոնը, դավաճանելով իրեն հավատացողներին, ընտրողներին, հայրենիքին, եւ իր խոստովանությամբ հայ ազգի վզին փաթաթելով մոնղոլա-թաթարական ավազակախմբին։ Այսօր կապիտուլացիայի առաջարկ պահանջ է ներկայացնում։ Գոնե հիմա հասկանա, թե հաղթողը ինչպես է խոսում, վարվում։ Երկրորդի ու երրորդի մասին խոսելն ավելորդ է։ Մարդիկ, որոնք օրենքը խախտելով, կեղծիկներով զավթեցին իշխանությունը, երկիրը ավերակների վերածեցին, իրենց թալանածը պաշտպանելու համար վաճառելով մորը, հայրենիքը, առանց ամոց զգալու դարձել են խերոսներ ու փրկիչներ, հաղթողներ։ Դատարանին պատասխան տալու փոխարեն սրանք պատասխանատվության են կանչում մի ողջ ժողովրդի։ Այս երեքը, պլյուս այն երեքը, այլևս իրենցից ոչինչ չեն ներկայացնում, նրանք անցյալ են, և նրանց միակ օգուտը կլինի այն, որ լռեն, իսկ թալանածն էլ վերադարձնեն ժողովրդին։ Փառք Աստծո, Տեր տերելուն են, Տեր հայրել, թող քաշվեն մի անապատ ու ապաշխարեն։ Աստված հաստատ թողություն չի տա, ժողովուրդն էլ չի խղճա, մի գուցե հայրենիքը ների, չէ՞ որ նա մայր է։ Հետգրություն. Ռուսական ԿԳԲ ՖՍԲ գործակալների այս հավաքը հուշում է միայն մի բան, որ նախապատրաստվում է ինչ-որ ստոր գործողություն, հեղաշրջման փորձ կամ նոր հոկտեմբերի 27, Արինախում մարտակերների ձեռմամբ։ Մեկի քավորությունը, մյուսի օրհնությունը ստանալու ցանկությամբ։ Այս մարտիկ պարտական են կայսրությանը, որ այժմ չստանալով խոստացվածը մարյուղի է հանել 1000 տարվա իր օգտագործվածներին։ Չանեք, դանոսներդ կբացահայտենք։ Հետգրություն. Ես միշտ կարծել եմ, որ ՀԵԴ-ի հայաստանյան կառույցը սնվել է արտերկրից, ենթակա եղել Սփյուռքի կառույցներին, բայց վերջին տարիներին ՀԵԴ-Սփյուռքյան կառույցների վերաբերմունքը Հայաստանին նրա օրինական ժողովրդավարական ընտրություններով ընտրված իշխանությանը ի մեջ մի կասկած ու հարց առաջացնում. Այդ ինչքան են իշխանության մեջ գտնված դաշնակները մասնակից եղել թալանին, որ կշտանալով նաև օգնել են Սփյուռքյան կառույցներին, որոնք էլ այսօր առանց ամաչելու գործում են հայրենիքի դեմ, պարտքն են վերադարձնում։ Մենք միշտ հպարտացել ենք մեր Սփյուռքով, հավատացել, որ ամեն րոպե վարկյան նրանք կանգնած են հայրենիքի կողքին։ Ռոբերտ Քոչարյանը իր ծաղրածուր լափամանից օգտվող դաշնակների միջոցով կարողացավ նաև այդտեղ հասցնել իր մագիլները, միասնական ժողովրդին բաժանելով, բսկտելով ի բարօրություն ադրբեջանա-թուրքական եղբայրությանը և ի փառս ռուսական կայսրությանը։ Նորից դիմում եմ իշխանությանը, Նիկոլ Փաշինյանին, ԱԱՀ ղեկավարությանը, ազատեք Հայաստանը 5-րդ շարասյունից, հայրենիքի հիմքերը քանդել ձգտող դավաճաններից։ Չեք կարող, դիմեք ժողովրդին, ամոթ չի։ Ոչ էլ, հակաժողովրդավարական։ Մայիս Սաֆարյան։